Սեպտեմբերի 5-ին ոստիկանության Աշտարակի բաժնի քրեական հետախույզները ստացված օպերատիվ տվյալներն իրացնելիս Օհանավան գյուղում ապօրինի թմրանյութ պահելու և օգտագործելու կասկածանքով ձերբակալելու բաժնին են տեղափոխել նույն գյուղի բնակիչ 53-ամյա մի տղամարդու։ Դեպքի արդիվ նախաձեռնվել է քրեական վարույթ, որի շրջանակներում զննություն է կատարվել տղամարդու տան բակում։ Հայտնաբերվել է կանեփի 10 բույս և 59 գրամ կանեփանման զանգված։ Ձերբակալվածի հայտնածով այն թմրանյութ է, տղամարդը և դեպքի արդիվ կազմված փաստաթղթերը ներկայացվել են արագածոտնի մարզային քննչական վարչություն։ Նույն օրը Աշտարակի քրեական հետախույզները արագածոտնի պարեկների հետ համատեղ Աշտարակի ճանապարհային ոստիկանության անշարժ շենակետի մոտ ապօրինի թմրանյութ պահելու և օգտագործելու կասկածանքով ձերբակալելու բաժին են տեղափոխել մայրաքաղաքի Նոր Նորքի զանգվածի 29 և 33-ամյա երկու բնակչի, իսկ նրանցից կրտսերին պատկանող Նիսանտի դամակնիշի ավտոմեքենան տեղափոխվել է բաժնի պահպանվող հատուկ տարածք։ Դեպքի արդիվ նախաձեռնվել է քրեական վարույթ, որի շրջանակներում խուզարկվել է ավտոմեքենան։ Սրանից հայտնաբերվել է 36.6 գրամ քաշով մարիխուանայի նմանվող զանգվածով պլաստիկ տարա։ Նշանակվել է փորձաքննություն, միջոցառումներ են ձեռնարկվում պարզելու, թե ում է պատկանում հայտնաբերվածը։ Սեպտեմբերի 12-ին Աշտարակի քրեական հետախույզները ապօրինի թմրաշրջանառության հերթական դեպքը բացահայտեցին։ Օշականի ձախապի փողոցում նրանք հայտնաբերեցին, ձերբակալեցին 8 բաժին տեղափոխեցին նույն փողոցի բնակիչ 55-ամյա մի տղամարդու։ Նա իրավապահներին հայտնեց, որ իր բակում կանեփ է աճեցնում։ Տղամարդը և դեպքի արդիվ կազմված փաստաթղթերը ներկայացվեցին արագածոտնի մարզային քննչական վարչություն, որտեղ էլ նախաձեռնվեց քրեական վարույթ։ Տղամարդու բակի զննությամբ հայտնաբերվեց կանեփի 10 բույսի ստնից ընդհանուր 125 գրամից ավելի կանեփանման զանգվածով լցված պոլիեթիլինային 2 տոպրակ։ Սեպտեմբերի 11-ին ոստիկանության Աշտարակի բաժնի անչափահասների գործերով և ընտանիքում բռնության կանխարգելման բաժանմունքում տեղեկություններ էին ստացվել, որ Աշտարակի Մայիսյան փողոցի բնակիչ 59-ամյա մի տղամարդ բակում կանեփ է աճեցնում ու թմրանյութ պատրաստում։ Նույն օրը կեսօրին Մայիսյան փողոցում տղամարդը հայտնաբերվեց, ձերբակալվեց ու տեղափոխվեց բաժին։ Նախաձեռնվեց քրեական վարույթ, որի շրջանակներում տղամարդու տան բակում զննություն կատարվեց, հայտնաբերվեց կանեփի 58 բույս ստնից թղթե ու պոլիեթիլենային 17 փաթեթ, լցված ընդհանուր 266 գրամից ավելի քաշ կանեփանման զանգվածով։ Բոլոր դեպքերի հանգամանքները նախաքննությամբ պարզվում են։ Ծանուցում. Ենթադրյալ հանցանքի մեջ կասկածվողը կամ մեղադրվողը համարվում է անմեղ, քանի դեռ նրա մեղավորությունը ապացուցված է Հայաստանի Հանրապետության քրեական դատավարության օրենսգրքով սահմանված կարգով, դատարանի օրինական ուժի մեջ մտած դատավճռով։